Bana kanaba Resul var, mer hoselünü terline lüya. En iş var Resul bulur sabrını ve zamanı saslı ve sviçak ya. En iş var yetkili de değilim ha. Ես համա զանեմ իմ հողի խոսքի հետ, որ եթե աստված մի բան թույլ է տալիս մարդու կյանքում, պետք չէ որ մենք դրա դեմը պայքարենք, այլ պետք է մոտենանք աստծուն, դա առիթ ծառայի պատճառ դինի աստծուն մոտենալու, իսկ եթե մենք աստծո հետ ենք, աստված մեզ հետ է, մեզ ոչ մի բացասական բան, ոչ մի բան չի կպնի մեզ. Ես շուտվանից սիրել եմ, հիմա էլ սիրում եմ Ռոմեացիների 8:28 խոսքը, որ Աստված ասում է ամեն բաները բարին գործակից կլինեն նրանց, ովքեր Աստծուն սիրում են, ովքեր նրան նախասահմանությունով կանչված են. Եվ ես քաջալեր եմ ձեզ, որ եթե դու վերստին ծնված մարդ ես, հաստատ նրան նախասահմանության մեջ դու կաս, դու պատահական մարդ չես. Իսկ փորձենք առաջի մասի մեջ լխորանանք. Ամեն բաները բարին կլինեն նրանց, ովքեր սիրում են Աստծուն. Իսկ ինչ է նշանակում սիրել Աստծուն? Իսկ ովքեր են սիրում Աստծուն, եթե ոչ նրանք, որ ապրում են Աստծո կանոնների մեջ, որ պահում են Աստծո պատվիրանները, ինչպես Հիսուսն ասեց. Իսկ մենք որքանով ենք այսօր վստահ մենք մեր ամեն քայլերը, որ մենք Աստծո պատվիրանների համաձայն ենք ամեն բաները անում. Եվ քանի որ այսօր վախ կա մարդկանց մեջ, մի քիչ անհանգստություն կա, ավելի շատ սկսել ենք կարդալ քաջալերով խոսքեր, Աստծո քաջալերով խոսքեր Աստվածաշնչից. Այն ինչ որ Աստված խոստացել է, խոստանում է մեզ իր ժողովրդին. Ես կուզեի որոշ մեջ բերումներ անեի 23-րդ Սաղմոսից, 91-րդ Սաղմոսից. Բայց Աստված այն ինչ որ անում է, այն ինչ որ խոստացել է մեզ համար, մենք սիրում ենք դա կարդալ և մեզ տեսնել դրա մեջ. Բայց ամեն ինչին հիմք պատճառ կա. Իսկ այն ինչ որ մեզանից է կախված, որքանով ենք մենք դրա մեջ հավատալի, որքանով ենք մենք դա անում, որ հիմք տալիս Աստծուն, որպեսզի այդ Աստծո խոսքը իրականանա մեզ համար. Դրա համար տեսեք ինչ ասում ասում է. Շատ օրեր, երկար օրեր Տիրոջ տան մեջ պիտի բնակվեմ. Աստված խոստումներ է տալիս, ու ասում ես, մարդ ասում ես, Աստծո տան մեջ երկար պիտի բնակվեմ. Եթե ես բնակվում եմ այս տան մեջ, այս տան կանոնների համեմատ պիտի ապրեմ. Եթե ես բնակվում եմ այս տան մեջ, այս տան օրենքը, այս տան հոգսը, այս տան ամեն ինչը, պետք է ես վերցնեմ իմ վրա, իմ պարտականությունները ճիշտ կատարեմ. Ինչի որ ես տան մեջ ես պարկեմ հանգստանամ և Աստված իր խոստումները կատարի իմ համար. Այսօր եթե մարդը եկեղեցում է, հետո եթե մարդը Աստծո տան մեջ է, դե հարց միայն ֆիզիկական են, շենքի մասին չի խոսքի եկեղեցում. Աստծո կանոնները պահում ես դու, Աստծո օրենքի համաձայն բնակվում ես այդ տան մեջ, որպիսի Աստծո ասածները կատարվի. Հետո ինչ ասում ասում, Տիրոջ համար պիտի ասեմ իմ ապավենս ու իմ ամրոցս. Կամ սկզբից ասեմ, բարձյալի ծածկոցի տակ բնակվողը. Ես այսօր ինձ համարում եմ բարձյալի ծածկոցի տակ. Ես բարձյալի ծածկոցի տակ եմ. Ես Նոյի տապանի մեջ եմ. Խոսքը իրականանալով այդ ծածկոցի տակ բնակվողին, Աստված խոստացել է ծածկոցի տակ բնակվողին պաշտպանի. Ասում է Տիրոջ համար պիտի ասեմ, իմ ապավենս, իմ ամրոցս. Ոչ միայն Տիրոջը պիտի ասեմ, դու իմ ապավենն ու ամրոցն ես, այլ մարդկանց պիտի ասեմ նաև, որ Աստված իմ ապավենն ու իմ ամրոցն է, իմ հույսն նրա վրա է. Որքանով եմ ես սա իմ կյանքում իրականացնում, որպեսզի իրականանա մեր խոսքերը, Աստծո խոսքը մեր համար. Եվ 14-րդ խոսքում, 91-րդ Սաղմոսի 14-րդ խոսքում, տեսեք Աստված ինչ ասում, որ
ինչու համար ես պիտի օրհնեմ այդ մարդկանց պատճառը որովհետև ասում եմ նա ինձ ցանկացավ որովհետև ես նրան ցանկացա որտե ես նրան եմ ցանկանում ոչ թե միայն այսօր այս դժվարությունների մեջ ոչ թե փորձությունների մեջ ոչ թե կարիքի ժամանակ ես նրան եմ ցանկանում այլ եմ բոլոր լավ օրերում եմ ես նրան ցանկանում եմ թե չէ իսկ եթե ես իմ կյանքի բոլոր օրերի մեջ ցանկանամ նրան աստծո խոստումը կիրականանա իմ համար որտե ասում ես նա իմ անունը գիտցավ Աստված պատճառները բերում է, թե ինչ հիմքի վրա եմ ես օրհնում, պահում, պահպանում, փրկում քեզ։ Որտեղ ասում նա իմ անունը գիտցավ, իսկ նրա անունը գիտենալը, ճանաչելը նրան, դա մեծ բան է։ Ասում բոլոր մարդիկ, օրինակ Հոբը, Դավիթը, շատերը ունեին այս չափանիշ իրենց կյանքում։ Դրա համար իրանք իրենց մարմնավոր կյանքը ապրեցին Իշքան որ պետք էր եւ Աստծո ձեռքերի մեջ հանձնեցին իրենց կյանքը։ Դժվարությունների միջով անցան, բայց նրանք իրենց ամբողջ կյանքում ցանկանում էին Աստծուն։ Նրանց կյանքում Աստված գերագույնն էր, Աստված առաջնային էր ամեն բանից։ Դրա համար այդ մարդիկ տեղ հասան։ Այսօր որքանով են, որքանով ենք մենք Աստծուն առաջնային համարում մեր կյանքում։ Ճիշտ է, որ Աստված ողորմած եւ շնորհած Աստված է։ Բայց մենք չենք կարող չարաշահել, շահագործել Աստծո ողորմություն, Աստծո շնորհքը։ Այո, բոլորս փրկված ենք, փրկվածներս, փրկված ենք Աստծո շնորհքով հավատքի միջոցով։ Բայց նա կարող է ասել, ես Աստծո շնորհքով փրկված եմ, ով որ սիրում է Աստծուն, ով որ ապրում Աստծո կանոնների, Աստծո պատվիրանի համաձայն։ Այո, Աստված սեր է։ Բայց մենք տեսնում ենք, բոլորը չէ որ պաշտպանված են, բոլորը չէ որ փրկվում են։ Նա ով որ սիրում ասում, ով որ ապրում է Աստծո կանոնների համաձայն։ Այս օրերի մեջ շատ եմ տեսնում, լսում շատ մարդկանց խոսքեր, քարոզներ, աղոթքներ։ Աստված թող լսի բոլոր աղոթքները, Աստված թող պատասխանի բոլոր աղոթքներին, Աստված թող կատարի այն իր սրտի կամքի հետ աղոթքների համաձայն։ Բայց մի գուցե ես չեմ լսել, բայց չենք աղոթում ներողություն, չենք խնդրում Աստծուն։ Տեր Աստծո, մի գուցե մենք սխալ ենք, դրա համար ես թույլ տվել ես առավիրքը մեր կյանքում։ Աստված թող ների մեզ, Աստված թող ողորմա մեզ, մենք զգաստանանք։ Ոչ միայն պարզապես խնդրենք միայն Աստծո ողորմություն ու շնորհք, որ գա մեր վրա, այլ հիմք տանք, ներողություն խնդրենք եւ մեր մեղքերի համար, եւ մեր ազգի համար, եւ մեր հարազատների համար, մեր իմացած, չիմացած մեղքերի համար, մեր երկիրը, մեր ազգը բերենք Աստծուն, խնդրենք ների, ողորմի, դուրս շնորհքը շատանա մեր երկիրը, եւ ինչու՞ չէ, ոչ միայն մեր երկրի, այլ շրջակա բոլոր ազգերի, բոլոր պետությունների համար։ Ես ոչ մի անգամ այսքան երկար տունը չեմ մնացել տանը մեջ։ Իմ կյանքում չի եղել նման ժամանակ, որ ես մի օր տնից դուրս չգամ։ Եվ եթե ասած թույլ ատվել այսօր, որ ես մնամ տանը, ինչ պարգեմ պարզապես միայն քնեմ, մենք պարտավոր ենք ինքնակրկնությամբ զբաղվել։ Մենք պարտավոր ենք մտածել, աղոթել, փնտրել եւ պատճառները եւ խնդրել մարդկանց փրկության համար, Աստծո ողորմությունը, որ գա մեր երկրի վրա, մեր ազգի վրա։ Մենք ինքնակրկնությամբ զբաղվենք, մենք բարեխոսական աղոթքներ անենք։ Պողոս Առաքելն ասում է, Աստծո հոգին անբարբար հարաճանքով կաղոթի սուրբերի կարիքների համար։ Ոչ թե միայն ես լեզուներով աղոթեմ իմ կարիքների համար, որ ասում սուրբերի կարիքների համար, միայն ես չէ, որ սուրբ է, բոլոր սուրբերի կարիքների համար։ Եվ
շատ կարևոր է, շատ տեղին է այսօր, որ մենք Սուրբ Հոգով լեզուների աղոթքները մեր տներում, մեր ընտանիքներում շատացնենք, ավելացնենք։ Լեզուներով աղոթենք սուրբերի կարիքների համար, մայրենի լեզվով աղոթենք շրջակա պետությունների ազգերի փրկության, Աստծո ողորմության համար։ Թող Աստծո ողորմությունը, թող Աստծո շնորհքը ավելանա եկեղեցու վրա, եկեղեցու միջոցով, ամբողջ երկրի մեր ազգի վրա, եւ ինչու՞ չէ մեր ազգի միջոցով, շրջակա բոլոր պետությունների վրա։ Թող մարդիկ, մյուս պետությունները, ազգերը տեսնեն, որ Հայաստանում Աստված կա։ Ես հավատում եմ, որ Աստված ողորմած է մեր ազգի համար, Աստված ինչ-որ թույլ է տալիս, նպատակը բարի է։ Նորից կրկնեմ, ամեն բաները բարին գործակի սկրեն Աստծուն սիրողների համար։ Եվ սա այն ժամանակն է, որ Աստված ուզում է միա ցնցի մեզ, որ մենք մեր աչքերը, մեր հոգու աչքերը բացենք, տեսնենք իրական մենք սիրում ենք Աստծուն, թե չէ։ Թող Աստված օրհնի բոլորիս, Աստված օրհնի ողորմի Աստծուն։ Շնորհակալ ենք Աստծուն այս ամեն ինչերի համար։ Մենք հավատում ենք, եթե նա թույլ է տվել մի բան, նպատակը բարի է։ Օրհնում Աստծուն ենք ժողովրդին։